Լորվա հողու ջրից սերված եւ իր արվեստով բազմաթիվ սրտեր հուզած Գուսան Զաքարյանը 90 տարեկան է։ Տարին հոբելյանական էր եւ Գուսանին նվիրված բազմաթիվ միջոցառումներ իրականացվեցին նաեւ կառավարական մակարդակով։ Նրա ծննդավայրում տեղադրվեց Կիսանդրին, իսկ Վանաձորի այն շենքի պատին, որտեղ իր կյանքի վերջին տարիներն էր անցկացրել Գուսանը, նրա ծննդյան օրը դեկտեմբերի 27-ին տեղադրվեց հուշատախտակ։ Հրաչյա Սարուխանը Գուսանի եւ նրա արվեստի մասին խոսելիս նշում է, նա այն անձերից է, ովքեր համուհոտ են տալիս ժողովրդի պատմությանը վարք ու բարքին, նրա երգերը լսելով է սիրահարվում ու ճանաչում հող հայրենին։ Պատմության շղթան, ժողովրդի պետության պատմության շղթան օղակներով է հարուստ։ Եթե որևէ օղակ մենք մոռանանք, այդ շղթան կխաթարվի, կառավարվի։ Գուսան Զաքարյանի ծննդյան 90-ամյակի արթիվ նրա Վանաձորյան բնակատեղիում հավաքվել են ոչ միայն արվեստասերներ։ Նրանց բոլորին ևս մի մշակութային արժեք գնահատելու համար մեկտեղ էր բերել Մշո Զարմ գիտակրթական հասարակական կազմակերպության նախագահ Էդվարդ Խլղաթյանը։ Իմ ամբողջ ցանկությունն այն է, որ այդ մեծ մարդու մասին շատ խոսվի, շատ տեղեկություն իմանան եւ հատկապես երիտասարդները, հատկապես պատանիները, որոնք քիչ են տեղեկացված։ Այսօր ես համոզված եմ, որ հերոստանգերությամբ արդեն որ կգնա այս հաղորդումը, հետաքրքրություն կառաջանա եւ արվեստասերների մեջ, եւ երաժշտասերների մեջ, Գուսանին մի քիչ ուսումնասիրեն։ Գուսանի բոլոր երգերը հայրենասիրական, հայրենա ոգեկոչական երգեր են, իսկական բնորոշ հային երգեր են, եւ այդ երգերը չերկվի այսօր, եւ այդ երգերը չտարածվի, ինձ թվում է դա մեծ մեղք գործած կլինեն։ Գուսան Զաքարյանը մեր օրի արվեստագետների հիշողության մեջ ապրում է ոչ միայն որպես մեծ արվեստագետ ու հայրենասեր։ Ինքը շատ ճշտախոս, ճակատին խփող, ճակատին ասող, երբեք չէր հանդուրժում կեղծիքը, սիրում էր, ում որ սիրեր ամբողջ կյանքում պետք է նրան սիրեր։ Իսկ ում որ չէր ընդունում, զգում էր, որ կեղծավորություն կա մոտ ընդհանրապես, երբեք չէր սիրում։ Եվ չեր պահի իր մեջ, անպայման կարտահայտվեր։ Մեր լորվա բնաշխարի նման, մեր լորվա այդ անդնդախոր ձորերի նման, խոր, համով, հոտով մարդ էր շատ, իրեն կատակներով և նաև ցանկացած պայնավերեն լրջությամբ։ Գուսանի բազմաթիվ երգեր փրկվել են մոռացությունից նրա արվեստի սիրահար արվեստագետների օգնությամբ, եւ այդ գործը շարունակական է լինելու, նշում են նրանք։ Ուզում եմ նաեւ իմ սրտի խոսքն ասել բոլոր կազմակերպիչներին եւ շատ մեծ գործ կատարած մեր Էլմիրա Կրոյանին եւ իրեն հայրիկին, նույնպես Վլադիմիր Կրոյանին, որոնք ինձ օգնեցին շատ ու շատ երգեր, ուրեմն մոռացությունից փրկելու, եւ նաեւ իրեն տիկնոջը, տիկին բավականին, որը նույնպես օգնեց ինձ, և իմ նախկին կոլեգաներին, մեծ երգիչներին, Սուրեն Թորոսյանին, Ռոբերտ Մխիթարյանին, Ռոբերտ Հովսեփյանին, Ամալիա Պողոսյանին, որոնց մեջ ես մեծացել եւ կազմավորվել եմ որպես երգիչ, եւ որոնց շնորհիվ նրա Գուսանի երգերի շատ կատարումներ նրանցից եմ սովորել։ Մի խոսքով, հավերժ փառք մեր Գուսանին, ես գլուխ եմ խոնարհում նրա մեծության առջև։ Գուսան Զաքարյանը մեր լորվա տարածաշրջանում եւ հանրապետությունում շատ ճանաչված արվեստագետ է։ Մահից հետո ավելի շատ իր արվեստի երկրպագունները շատացան։ Արժանին պետք է մատուցել այդ ամենում մեր հորովել երգի պարի համույթի գեղարվեստական ղեկավար գործիքային մասի գեղարվեստական ղեկավար Էլմիրա Կրոյանին, արժանին պետք է մատուցել Ստեփան Դալլաքյանին, որ կարողացան Գուսան Զաքարյանի շուրջ 30 երգեր փրկել մոռացումից, գործիքավորել, նոտագրել։ Գուսան Զաքարյանի 90-ամյակին նվիրված միջոցառումների շարքում Լորվաձոր Հայրենակցական Միության կողմից երկու գիրք է հրատարակվել՝ Գուսանի ստեղծագործությունները և նոտագրությունը։ Գուսան Զաքարյանի թարն այսօր Գուսան Չիլինգարյանի ձեռքին է, դա մեծ հպարտություն է վերջինիս համար։ Գրկեցի թարը, համբուրեցի առավոտյան, շնորհավորեցի Գուսանիս, ես ուրախ եմ, հպարտանում եմ, որ նման մարդու հետնորդն եմ, նման մեծ Գուսանի հետնորդն եմ։ Այսօր ես շատ ուրախ եմ, մեր Գուսանի ծննդյանօրն է, 90-ամյակն է, տոն է այսօր, մեր լորեցիների համար այսօր տոն է։ Հիշում եմ, փոքր էի դեռ, ես ակարդեոն էի նվագում, երբ որ Գուսանը լսեց, ես իրեն երգերից էի նվագում, ընդամենը նվագում էի, և
հետո ինձ ասացին, որ Գուսանն ասում է, թող այդ երիտասարդը մի հատ նորից եւս մի անգամ նվագի։ Եվ շատ ուրախացա, որ Գուսանին դուր եկավ իմ նվագածը։ Եվ այդ օրվանից ես ոգևորվեցի, որ Գուսանին դուր է եկել իմ նվագը։ Մշոզ Արմ գիտակրթական հասարակական կազմակերպության կողմից մեծ շուքով առաջին անգամ նշվել է Գուսան Զաքարյանի 80-ամյակը։ Արդեն 10 տարի շարունակվում է ավանդույթը։ 90-ամյակը նշանավորվեց մեծ Գուսանի ցուցատախտակի տեղադրումով, թող յուրաքանչյուր անցորդ տեսնի եւ իմանա, այս տանը ապրել է Գուսան Զաքարյանը։ Նարինե Մաթևոսյան, Մարինա Անդրեասյան, Նարեկ Մարուկյան, Միքերուստ անկերություն։